Կառավարության 2021-2026 թվականների ծրագրից ելնելով նախատեսվում է Հայաստանում ներդնել ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգ։ Ինչ է դա իրենից ներկայացնում, նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր չափահաս քաղաքացի պետք է լրացնի եկամուտների հայտարարագիր, այսինքն բլանկ, պայմանական ասած, on-line ձևաչափով, որտեղ պետք է նշված լինեն տարվա ընթացքում իր ստացած եկամուտները տարբեր աղբյուրներից։ Ըստ հայտարարատու անձանց խմբերի, գործընթացը կիրականացվի 3 փուլով։ Այն կսկսվի 2023-ից և աստիճանական կարգով կավարտվի մինչև 2025 թվականը։ Հայտարարագիր ներկայացնելու առաջին խմբում են պետական պաշտոններ զբաղեցնող անձինք, 20 միլիոն դրամ կամ ավելի փոխառություն ստացած քաղաքացիները և նրանք, ովքեր արտերկրից ամսական 1 միլիոն դրամից ավելի եկամուտ են ստանում։ Առաջին տարին լինելու է պիլոտային։ Նախագծի վերաբերյալ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը մի քանի անգամ քննարկումներ իրականացրել է։ Հանձնաժողովի փոխնախագահ Բաբկե Ընթունյանի նախաձեռնությամբ տեղի է ունեցել ընդլայնված քննարկում, այս անգամ արդեն փորձագիտական հանրույթի մասնակցությամբ։ Մանրամասն ներկայացվել է հայտարարագրման գործընթացը, ինչպես և ինչ եղանակով է դա արվելու և որ կառույցն է ստանձնելու հայտարարագրման գործառույթը։ Հարկային մարմինը ինքնաշխատ եղանակով քաղաքացիների եկամուտների մեծ մասը արդեն իսկ լրացրած է լինելու և քաղաքացիների մեծամասնության դեպքում ընդհանրապես է լինելու մտնել համապատասխան գաղտնաբարով, ստուգել արդյոք ամեն ինչ ճիշտ է լրացրած, եթե ավելացնելու բանկ ավելացնել կամ փոխել ու դա ներկայացնել արդեն հարկային մարմին։ Բաբկե Ընթունյանը փաստում է, որ ներդրվող համակարգը պետք է լինի բազա, որի վրա հիմնվելով պետությունը կկարողանա հստակ ճանաչել իր քաղաքացիներին, ինչը թույլ կտա իրականացնելու առավել հասարակական սոցիալական քաղաքականություն։ Մշակվել են նաև մոտիվացիոն դրույթներ, բացի եկամուտներից կլինեն ծախսային ուղղություններ։ Օրինակ, առողջապահության գծով կամ կրթության գծով կամ բնակարանային ապահովման գծով, որոնց դեպքում եթե քաղաքացին հիմնավորված ծախսեր ցույց կտա, ինք հետ կստանա իր վճարած հարկերի մի որոշակի մասը։ Այսինքն սպիտակ դաշտում աշխատող քաղաքացին հայտարարագիր լրացնելով մի բան էլ շահած է դուրս գալու, ոչ թե լրացուցիչ հարկեր է վճարելու։ Բաբկե Ընթունյանի դիտարկմամբ նախագծի վերաբերյալ փորձագիտական հանրույթի հետ կա լիակատար կոնսենսուս։ Կարծիքները տարբերվում են գործիքակազմերի կիրառման մասով, ինչն ըստ պատգամավորի նորմալ է։ Ընթունյանը վստահ է, քննարկումների արդյունքում կուրվագծվեն ամբողջական ընդունելի մեխանիզմներ։ Դրանով պայմանավորված հանձնաժողովը առաջիկայում նախատեսում է անցկացնել նաև խորհրդարանական լսումներ, որից հետո փաստաթուղթն առաջին ընթերցմամբ կքննարկվի հանձնաժողովի դեկտեմբերի 5-ին կայանալիք հերթական նիստում։